մի տեսակ Իրանի տնտեսական հնարաններից մեկն է ճիշտ Միացյալ Նահանգների քթի տակ, եւ կարծում եմ հիմա այդտեղ հարվածներ հասնելով Վենեզուելայի, Վենեզուելան առնելով իր տիրապետության տակ, կարծում եմ շատ խոշոր տնտեսական նաև հարված է հասցվում Իրանին, որտեվ չգիտեմ տեղյակ եք թե չէ, Վենեզուելան չափազանց տնտեսական խոր հարաբերություններ ուներ մինչև Մադուրոյի շրջանում, դեռ սկսված Հուգո Չավեզի ժամանակվանից, մինչև նաև հիմա Մադուրոյի շրջանում, եւ հսկայական ներդրումներ Իրանի միջոցով կատարվել էին հենց նավթարդյունաբերության ոլորտում Վենեզուելայինը։ Հիմա իրականության մեջ դրանք այդ բոլոր ներդրումները հոց են ցնդում եւ մնում են Միացյալ Նահանգներին։ Խոսքը գնում է մոտավորապես 2-3 միլիարդ դոլարի պարտքի մասին, որ այս պահին, այսինքն Վենեզուելան ունի մի հավանաբար Իրանին, եւ դրանք բոլորը ոչնչացվում են եւ իրականության մեջ Իրանը հասանելիություն չի ունենում այդ ամբողջ ներդրումների, որ կատարվել է, այդտեղ միտվորից այդտեղ գրանցված չեն, գումարի փոխանակում չէ, ապրանքի փոխանակում, այլ է նավթ ապրանքի դիմաց, բայց